Գլենդելի MGM 5 Star կինոթատրոնում Գոր Վարդանյանի նոր ստվերները դրախտում ֆիլմի պրեմիերան է, որին ներկային արվեստագետներ, հասարակական ու մշակութային գործիչներ։ Անգլերեն լեզվով եւ ամերիկյան չափանիշներով նկարահանված ֆիլմը Գոր Վարդանյանի համար իր բոլոր ֆիլմերից տարբեր է։ Նկարահանումներ են կատարվել Միացյալ Նահանգներում, Մեքսիկոյում եւ Ֆրանսիայում։ Տարբերվում ամենասած ֆիլմերից իր ժանրային առումով, սա ավելի դրամատիկ է, ասենք ակշնոտ կարատեի հնարավոր չկա։ Ավելի շատ դրել ենք պատմության վրա, մարդկային այս անցագործ աշխարհի վատ կողմերի պատմությունն է։ Ֆիլմում նկարահանվել են հայ և օտարազգի անվանի դերասաններ։ Ֆիլմի պրեմիերայի ներկաները այն մեծ ջերմությամբ ընդունեցին։ Ֆիլմը հայերեն թարգմանությամբ ներկայացվել է Հայաստանում։ Գոր Վարդանյանը ուրախ է, որ այստեղ նույնպես հանդիսատեսը բարձր գնահատեց կատարված աշխատանքն ու ոգևորությամբ այն ընդունեց։ Եվ էքսպերիմենտ էր, այսպես ասեմ, նկարել ֆիլմ արդեն Լոս Անջելեսի կյանքի մասին, անգլերենով, մոտիկացումները արդեն մի ուրիշ անկյունից։ Եթե ուղղակի որ ասենք նկարում ենք միշտ հայկական հոգով, այդ ֆիլմերը չենք կարողանում ծախել ավելի բարձր միջազգային մարքեթերին, սա փորձա, որ արդեն այս կարգի ֆիլմ մեր կամպանիան և USA Armenia TV-ի հետ համատեղ տղաների առաջի քայլը արեցինք։ Մեզ համար մեծ պատիվ էր նկարահանվել Գոր Վարդանյանի նոր ֆիլմում։ Նա հրաշալի է կատարում իր առջև դրված խնդիրները, նկարահանումները շատ լավ են անցել, չափազանց գեղեցիկ ֆիլմ է ստացվել։ Շատ շնորհակալ եմ Գորից, որ ինձ հնարավորություն տվեց այս ֆիլմում նկարահանվել, հատուկ գործակալի դեր էի տանում, և իմ դերին մեծ պատասխանատվությամբ եմ մոտեցել, քանի որ Գորը շատ խստապահանջ է և ցանկանում է, որպեսզի յուրաքանչյուր դերասան լավագույնը մարմնավորի իր կերպարը։ Շատ տպավորված եմ, երբ տեսա վերջնական արդյունքը։ Սա նմանօրինակ իմ առաջին ֆիլմն է և շատ հաճելի էր Գորի հետ աշխատանքը։ Նկարահանումների ողջ ընթացքը չափազանց հետաքրքիր է անցել։ Մենք ուրախ ենք, երբ մեզ համար մեծ պատիվ է այս ֆիլմին մաս կազմելը։ Ինձ համար մեծ փորձություն էր, շատ ուրախ եմ այս ֆիլմում նկարահանվելու համար, տպավորված եմ, երբ այսօր այն դիտեցին։ Գոր Վարդանյանի ֆիլմերը, ինչպես ֆիլմի սկզբում գրվում է, սա իսկապես եղելություն է, իսկապես պատմություն է եղել է։ Այս պատմությունները նա կարողանում է ֆիլմի վերածել և կարողանում է մարդկանց ուսուցողական մատուցել։ Շատ տպավորված եմ, շատ նորույթ էր իմ համար, շատ դե բնականաբար կերտում էի վատ կերպար, բայց կյանքի մասին էր, ամեն դեպքում հուզված եմ, շատ լավ ֆիլմ էր, իր տխուր և ուրախ պահեր չտեսա, չնայած, բայց երևի թե դա ամեն ինչը վերջում կտան ինչ-որ ուրախության։ Շնորհավորում եմ Գոր Վարդանյանին, ամբողջ ստեղծագործական կազմին, շնորհակալություն US Armenia TV-ին աջակցելու համար մեր պրոյեկտը։ Հաջողած ֆիլմեր, ժամանակակից անգլերեն լեզու, հոյական դերա, բոլորի խաղ հոյական դերա։ Ինքը ապրի, որ այսպեսի ֆիլմը նկարանեց, մոլոդեց։ Շատ-շատ արտակարգ, ես այնքան հուզված էի ամբողջ կինոյի ընթացքում, չես կարողանում շնչել, ամբողջ ուշադրությունը էկրանի վրա է և հուզիչ պահերը շատ-շատ է։ Այսօրվանից կինոթատրոնում սկսվում է ֆիլմի ցուցադրությունը։ Ֆիլմը առաջինը դիտած հանդիսատեսը խորհուրդ է տալիս անպայման այցելել կինոթատրոն և դիտել ստվերները դրախտում նոր ֆիլմը։ Արմինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, US Armenia, Los Angeles.